Ինչպես կարելի է ազատվել մարմնի այտուցվածությունից։ Օրգանիզմում հեղուկի կուտակումը լուրջ խնդրի է դառնում, բոլոր նրանց համար, ովքեր ձգտում են լավ տեսք ունենալ և առողջ լինել։ Այտուցվածության պատճառով ավելի գեր ենք երևում, իսկ հեղուկի կուտակումը խոչընդոտում է ճարպերի այրմանը։ Խնդրի սրացումը կարող է լուրջ անհարմարություններ պատճառել, այդ դեպքում կարող է առաջանալ սպազմ, մարմնի որոշ հատվածներ կարող են թմրել, հեղուկի կուտակումից խուսափելու համար խորհուրդ է տրվում շտկել որոշակի սովորություններ։ Եթե այտուցվածությունը հաճախակի անհանգստացնում, հարկավոր է դիմել բժշկի օգնությանը։ Իսկ այժմ ձեզ ենք ներկայացնում մի քանի խորհուրդ, որոնք կօգնեն խնդրի դեմ պայքարում։ Օրվա ընթացքում 45 րոպե քայլեք։ Խոսքն արագ քայլքի մասին է։ Այս սովորությունը զգալիորեն կլավացնի կյանքի որակը, քանի որ քայլքն ակտիվացնում է մկանները, արյան շրջանառությունը լավանում է, արդյունքում հեղուկը հավասարաչափ է բաշխվում, դրա որոշակի հատվածն օրգանիզմից դուրս է գալիս քրտինքի տեսքով։ Շատերն են քիչ ջուր խմում այտուցներից առաջացումից խուսափելու համար։ Լուրջ սխալ է, ջուրն անհրաժեշտ է օրգանիզմի կենսագործունեության և տոքսիների դուրսբերման համար։ Երբ ցանկանում եք ազատվել ավելորդ կիլոգրամներից, հաճախ սննդակարգից բացառում եք ածխաջրերը, սակայն դրանք էներգիա են հաղորդում, որը կարևոր է օրգանիզմի աշխատանքի, ինտելեկտուալ ակտիվության համար։ Իհարկե, հարկավոր է հաշվի առնել, որ գոյություն ունեն ածխաջրերի տարբեր տեսակներ, դրանց մի մասն առավել օգտակար է, քան մյուսները։ Մթերքների մի խումբ միզամուղ հատկություն ունի, այդ թվում են կիվին, խնձորը, կիտրոնը, ելակը, արքայախնձորը, դդումը։ Վիտամին B6 պարունակող մթերքներ օգտագործեք ավելի հաճախ, այս վիտամինը լուծում է ջրում, ինչը խթանում է օրգանիզմից հեղուկի դուրսբերումը։ Սննդակարգ ներառեք հետևյալ մթերքները՝ լոբազգիներ, լիարդ, հացահատիկ։ Մեր մարմնի բոլորի վրա լինում են բշտիկներ, այտուցներ, խալեր ու բծեր, և մենք հիմնականում արհամարում ենք դրանք, բայց որոշ դեպքերում ենթադրյալ անվտանգ բծերը կամ գոյացությունները կարող են լինել առողջության լուրջ խնդիրների նախանշաններ։ Կարևորը նորի հայտ եկած բշտիկները և բծերը ճիշտ ժամանակին բժշկին ցույց տալն է, ինչպես նաև պետք է դիմել բժշկի, եթե նկատել եք, որ արդեն առկա բշտիկները և բծերը հանկարծ փոխում են իրենց տեսքը։ Մաշկի վրա բշտիկները և այտուցների մեծամասնությունը անվնաս կիստ են, բայց ոչ բոլորը։ Մենք բոլորս գիտենք, որ այտուցները և բծերը տեսնում ենք, որ իրականում բջիջային կամ հարթաբջիջային քաղցկեղներ են, դրանցից շատերը վաղ հեռացվում են և հեշտությամբ բուժվում, հետևաբար բժշկին ցույց տալը շատ կարևոր է։ Ահա այն հիմնական այտուցներն ու բշտիկները, որոնք կարող են վտանգավոր լինել՝ այտուցներ կրծքի վրա, այտուցներ ամորձիների վրա, բծեր մաշկի վրա։ Մաշկի քաղցկեղի հիմնադրամը խորհուրդ է տալիս ամեն տարի մաշկաբանի մոտ հետազոտվել և ամեն ամիս կատարել ինքնուրույն ստուգումներ։ Ստուգեք մարմնի բոլոր հատվածները, անգամ նրանք, որոնք չեն ենթարկվում արևի ազդեցությանը՝ գլխի մաշկը, ձեռքերի ափերը, ոտքերի ներփանները, թևատակերը և որովայնը։ Դժվարամատչելի հատվածները զննելու համար օգտագործեք հայելի կամ դիմեք ինչ-որ մեկի օգնությանը։ Անհամաչափություններ, մելանոմաների, մաշկի ամենալուրջ քաղցկեղային հիվանդությունների մեծամասնությունը անհամաչափ են։ Մելանոմաները հաճախ ունեն անկանոն սահմաններ՝ կտրտված եզրերով, նորմալ խալերը սովորաբար հարթ սահմաններ ունեն։ Եթե այտուցը կամ բշտիկը ունի սև կամ շականակագույն երանգներ, իսկ հետո կարմերում սպիտակում կամ անգամ կապտում է, ապա անհապաղ պետք է դիմել բժշկի։ Նորմալ խալերը սովորաբար լինում են շականակագույն, մելանոմաները հաճախ ավելի լայն են, քան սովորական խալերը, մոտ 1/4 մատնաչափ, 0.64 սանտիմետր տրամագծով։